բռնելով մահճակալիս գլխամասից կրկին ասացի. «Ամենակարող Աստծո Տեր Հիսուս Քրիստոսի, Սուրբ Հոգու եւ այս սենյակում գտնվող սուրբ հրեշտակների առջեւ, ի գիտություն սատանայի եւ բոլոր չար ոգիների, ցանկանում եմ հայտարարել, որ Մարկոս 11:24-ի համաձայն ես հավատում եմ, որ ընդունել եմ իմ բժշկությունը»։ Երբ դա ասացի, ֆիզիկապես ինչ-որ բան զգացի։ Կարծես ինչ-որ մեկը սափորով մեղր լցրեց վրաս։ Զգացի, թե ինչպես դա լցվեց գլխիս, այնուհետև մեղրի նման ծորած մարմնիս վրայով։ Հաճելի ջերմություն զգացի, որը գլխիցս իջավ մինչև ոտքերիս ծայրը։ Հանկարծ նկատեցի, որ ուղիղ կանգնած եմ։ Այդ օրվանից ես առողջ եմ։ Սակայն ցանկանում եմ, որ հասկանաք հետևյալը. ես լսեցի հոգուս։ Հավատքը։